Parijožo aort, Mountain High Farm Zits, Tavuşi Mars, Tiralatitor. Այսօր ես մեր տղաների գլխականակի մոտ եմ, իրենց լանջին, այն հենց նոր փոխեցինք մեր ծևանգուսների ուրեմն լանջը, այն կողմից արոտավայրը փոխեցինք և հիմա հենց նոր իրենք մտան իրենց թարմ արոտավայրը և սա իսկապես տղամարդկային տարածք է, այն կողմն էլ մեր դորբերների տղաներն են։ Դորբերների տղաներին և անգուսների տղաներին մենք առանձնացրել ենք իրենց աղջիկներից։ Արդեն մի շաբաթից ավելի առանձնացրել ենք, ինչու, որովհետև մեր վերականգնողական արոտային անաստապահության մեջ կարևոր է կառավարել ծինը։ Այս տղաները և անգուսները և դորբերները չեն տեսնի իրենց աղջիկներին։ Ուրեմն անգուսները միայն հուլիսի կեսից, երևի հուլիսի 10-ից, իսկ դորբերները ցավոք սրտի իրենց համար ցավոք պետք է սպասեն մինչև նոյեմբերի վերջ, դեկտեմբեր։ Սա նրա համար է, որպեսի երկու այդ կենթանիների և ուսների և դորբերների ծինը հաջորդ սկսվի մյուս տարի ապրիլի կեսից, ապրիլի վերջից, երբ որ իրենք արդեն մարային արոտավայրում են և կա որոշ չափով արոտային խոտ, հատկապես որը մենք պահեստավորում ենք գարնան համար։ Եվ այս տարածքը իսկապես մեծ է, մենք այն վերևից, ես պիտի ներողություն խնդրեմ, արևը ես չեմ կառավարում, բնականաբար վերևից ազդում է ճանապարհ, անտառի հենց փեշից ազդում է ճանապարհ, և այս ամբողջ տեղամասը մենք հենց նոր իրենց հատկացրեցինք։ Մի կարևոր բան պետք է ասեմ, հատկապես և հատկապես մենք հիմա արդեն այս տարիք ունենանք ուսումնական կենտրոն մեր այս ֆերմայում, այս տեղամասում։ Ինչ պետք է իմանալ լանջերի և հարթ տեղերի խոտի տարբերությունների մասին արոտի։ Ուրեմն մենք այստեղ ունենք հարթ մաս, հարթ տարածություն, և բավական լավ խոտ, բարձր, վատ չի, մենք սա արդեն մի անգամ հասցրել ենք, հանգուսներին հասցրել ենք այստեղ արահացեցնել։ Ինչպես տեսնում եք, այստեղ լիքը մոլախոտ կա, սա կանադական տարածք է, և շատ ուրիշ մոլախոտ էր, որովհետև այստեղ ժողովրդ բավական խորն է հողը։ Այստեղ շատ վաղուց սովետական ժամանակ լինում եղել է ինչ-որ ֆերմայի տեղ, տեսեք մնացել են նույնիսկ այն տարիներից այսպիսի ուրեմն ինչ-որ մնացորդներ, ինչ-որ շինություններ են եղել, քարից այն կողմը կա, օքեյ, հարթ տեղերում, քանի որ հողը բավական հաստ է, և այդ տեղերում մոլախոտերը կարողանում են բավական հաջողությամբ մրցակցել լավ ուտելի խոտերի հետ, և երբեմն հաղթում են այդ մրցակցությունը, հատկապես կանադական տատասկների դեմ մենք դեռ տեղամիջոց չունենք, մենք ես երկու տարի առաջ ունեմ վիդեո առած,
վիդեո ունեմ արած, ես կգամ հեսա, գնացեք, ես կանցնեմ, գնացեք, հա, տարապ, վերևություն, երկու տարի առաջ վիդեո ունեմ արած, որտեղ մենք փորձում ենք կտրել տետասկի դուրս եկած նոր ծաղիկը և վառում ենք, գիտեք ինչ չոքնեց, և պարզվեց, որ կանադական տատասկը, որը մեծ գլխացավանք է, մեծ գլխացավանք գյուղատեսության համար, գյուղատեսին մենք սկսել ենք կոչել արդեն ագրոմշակույթի համար, նրանք տարածում են արմատով, այսինքն դե տեսնում եք այս տատասկները, ենտեղ սա միատ ծանց է հողիտակ տատասկների, արմատների, և նրանք նաև տարածում են արմատներով, այս տարի մենք պիլոտային ծրագիր ունենք անելու ենք ուրեմն արոտային թրջունի ծրագիր, և ուզում ենք թրջուններին անցկացնենք տատասկի վրայով, հատկապես երբ որ նա դեռ կանաչ է, այս տարի մենք նկատել ենք, որ դորպերները նույնպես սիրում են այս կանաչ նոր դուրս եկած տատասկը, և որը դեռ հլը չի փշոտվել, շատ չի չորացել, տեսնենք ինչ տարբերություն կտա, բայց մի բան պարզ է և հստակ է, որ պայքարը կարող է լինել միայն բնական, այս կամ պետք է վերացեք այս բույսը օգտակար բույսի ձեր մի տեսակի կենթանու համար, կովերը դրանք չեն ուտում, ոչխարները ուտում են, գիտենք, որ այծերն են նաև ուտում, ձիերն են ուտում, դե այծեր ձիեր մենք չունենք, ստերոտին դեռ չենք ունենալ, բայց դորպերները կուտեն, կտեսնենք, եթե կուտեն նաև թրջունը, մասնավորապես մենք պիլոտը կանենք բրոյլերների վրա, բայց միայն պիլոտը, մենք կսկսենք բադերից, հետո կտարացվենք ավելի այլ տեսակների վրա, իսկապես չենք ուզում մրցակցել էժանագին ներկրված, ուրեմն թրջնի մսի վրա, չենք ուզում մրցակցել բոլորովին այդ շուկայում, մենք ուզում ենք աճեցնել այն, ինչ որ դեռ չկա, և մեր ուրեմն ընտրությունը կանգնել է կա այդպիսի կրոս, կոչում են մուլարդ, ֆրանսիական մսատու և լյարդատու բադերի վրա, ինչ որ է, շարունակ եմ, հիմա տեսեք մեր անգուսները մի անգամից բարձրացան լանջի վրա, ինչու, որովհետև ժողովուրդ լանջի վրա մոլախոտեր չկան, լանջի վրա կա շատ և բավական խիտ քաղցր համեղ խոտ, լանջի վրայի խոտը շատ չի բարձրանում, որովհետև լանջի վրայի ուրեմն հողը բարակ է, դրա համար են իրը մոլախոտեր չկան, բացի դրանից լանջի տակ քարեր կան հողի տակ, և չնայած սա արևմտյան լանջ է, բայց քարերը շատ արագ տաքանալով խոտը արագ բարձանում է, հիմա տեսեք մենք այս քանի օր է մենք ցայտնոտային վիճակում ենք, որովհետև վատ եղանակի պատճառով, ցուրտ ջերմաստիճանների պատճառով մենք չունենք բավականաչափ խոտ, որը աճում էր ամենասկզբից, կարծում ենք, որ աճում է հարթ մասերում, պարզվեց, որ օգտվելով առիթից, որ արևը դուրս է գալիս, այս քարերը նույնիսկ ցուրտ եղանակին տաքանում են, և մենք հիմա լանջերի վրա ունենք ոչ միայն որակապես լավ խոտ, այլ նաև քանակապես, և ահա թե ինչը նշանակում էկոհամակարգը կառավարել, հիմա մենք այդ խոտը արագ վրայով կանցնենք, հատկապես մեր ցլերի և խոյերի գլխաքանակով, արագ վրայով կանցնենք, սպասելով մինչև, որ մեզ մնացել է մի քանի օր, որպեսի հարթ տեղերում
մեր խոտը բարձրնա բավականաչափ, որպեսզի մենք անցնենք արդեն մեր հիմնական պլանավորմանը, արոտների կառավարմանը, բայց ինչ եմ ուզում ասել, սա նույնպես կառավարման ձև է, բնականաբար, եւ լանջերը մենք կարողացանք օգտագործել։ Ես մի քանի անգամ ասել եմ, շատ խելացի են անգուսները եւ ընդհանրապես կովերը խելացի կենթաներ են։ Տեսեք իրենք այդ կտրուկ լանջի վրայով ոնց են ասում, կողքով։ Եվ իրենք այդպես կարան բարձրան, ինչքան հնարավոր է բարձր, հետո նորից հետ կգան, եւ այսպես ճոճանակի նման, ուրեմն հնձելով լանջի խոտը, մինչեւ որ գոնե 1/3-ը կամ 1/3-ը 30% մինչեւ 40% մենք կտեսնենք, որ արդեն օգտագործված է, եւ արոտը կփոխենք։ Ուզեմ ցույց տամ մեր արոտների կառավարման արդյունքը։ Այ տեսեք, այն բլերի վրա անցնում է ուրեմն մուկ եւ բաց կանաչ գիծ, հա, մասերը։ Բաց կանաչը մենք արդեն առածացել ենք, թողել ենք, որպեսզի խոտը բարձրանա։ Նույն վիճակն է այս լանջի վրա։ Եվ հիմա մեր աղջիկները եւ այն բնակից այն կողմ։ Սա կոչվում է վերականգնողական ագրոմշակույթ, վերականգնողական անասնապահություն։ Եկեք, քանի իմ ժամանակ ունեմ, 2 րոպե, մոտենամ նաեւ մեր խոհերի, դոպեր խոհերի գլխականակին, որոնք նույնպես կարոտում են իրենց աղջիկներին, բայց ստիպած են, որովհետև մենք պետք է կառավարենք ծինը, որպեսի հանգումներ չունենանք, որպեսի դեղամիջոցներ շատ չօգտագործենք, որպեսի կառավարումը լինի էժան եւ հեշտ, եւ վերջապես կորուստ չունենանք։ Ոչ ոք չի զբաղվում այս քիչ թե շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր եւ քիչ թե շատ դժվար գործը, որպեսի ուսները ավելանա։ Հիմա ի՞նչ աղար, ի՞նչ արեցին։ Սևանգուսները եկան, հասան իրենց սահմանին, հիմա կվերադառնան նույն ճանապարհով, ճուճանակի նման, աչու զախ լանջով, եւ քաշ կհավաքեն, եւ մթերման, եւ տոհմային վաճառքի համար։ Սրանք մեր դորպեր խոյերն են, սրանք բոլոր տարիքային խմբերը, որոնք արդեն ի վիճակ են բեղմնավորել աղջիկներին, բոլորը առանձնացված են։ Մենք կունենանք եւս ասենք 6 ամսական, երբ որ հասան, մնացածները կմիանան այս տղաներին։ Նորից եմ կրկնում, մենք պահում ենք իրենց հիմա անգուսների հետ միասին, որովհետեւ միջատներ եւ տզերի սեզոնն է, որոնք տարածում են տարբեր տեսակի վարակներ, թելերիոզ, պիրոպլազմոզ, անապլազմոզ, բաբիդիոզ եւ բուկետը մեծ է, բայց այս կենթանը, երբ որ լինում են իր կողքի, մանր երջար եւ խոշոր, ուրեմն մեկը մյուսի բանն է, այդ վրա նստած միջատների կամ տզերի ցիկլը կյանքի մարում է, այսինքն դիզը թռավ ոչխարից կորի վրա, մեռնում է, չի զարգանում, նաև հակառակը, երբ որ թռավ կովից ոչխարի վրա, այսինքն այդպես ասեմ, կոպիտ ասած գիրսով չափ, մենք ունենք դրա ռիսկի պակասեցում համատեղ հարցեցնում։ Երբ որ կանցնի արդեն այդ սեզոնը, նոր իրս կդառնանք։ Ասքան է ուզում, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, հետևեք մեր ալիքին, բաժանորդագրվեք, հավանեք եւ տարածեք մեր վիդեոները, առայժմ կտեսնենք։